Երկու շաբաթից ավել է հայ բեռնափոխադրողները Վրաստանի տարբեր հատվածներում դեպի Ռուսաստան տանող ճանապարհներին կանգնած են հերթի մեջ։ Բեռնատարների այս շարասյունը մի քանի կիլոմետրերի է հասնում։ Բեռնատարներն այնքան շատ են, որ մի քանի շարքով են կանգնած մայրուղիներում։ Թուրքական կողմից եկող մեքենաներին բաց են թողնում, իսկ մենք այստեղ շաբաթներով կանգնած ենք, մեզ ոչ ոք չի մոտենում, անորոշ վիճակում ենք հայտնվել։ 16 օր արդեն ստայ են կանգնած։ Ոչ մի ձեն չկա, ոչ մի օգնություն, ոչ մի մարդ։ Ասած 7 կիլոմետր իջնում այսպես կիլոմետր։ 7 կիլոմետր այսպես իջնում, ողագի տեղ չկա ցույց տա։ Վարորդները տեղյակել չեն իրենց փոխադրած ապրանքի քանի տոկոսն է փչացել։ Շատերի վառելիքն էլ շուտով կվերջանա եւ չեն կարողանա սառնարաններն աշխատեցնել։ Եթե միայն փչացող ապրանքները անցնեն, ուրեմն մյուս ապրանքները, մյուս տնտեսվարողների արտադրանքը կարող է ամիսներով կանգնեն ու որևէ շարժ չլինի տեղում, քանի որ բելարուսական ու ռուսական մեքենաները չեն կարող մուտք գործել Եվրոպա, հոսքերը տեղափոխվել է այստեղ։ Վրաստանի ճանապարհներին կուտակված մեքենաների 10% հայ բեռնափոխադրողների մեքենաներն են կազմում։ Սահմանապահները առավելությունը տալիս են թեթև մարտատարներին, որովհետև այդտեղ կանայք են երեխաներ ընտանիքներով, նաև քնելու հնարավորություն չկա այդ մեքենաների մեջ, դրա համար սպասարկման նախապատվությունը տրվում է մարտատար մեքենաներին։ Վերին Լարսի հատվածում նոր անցակետ է կառուցվում դեպի Ռուսաստան մեքենաների հոսքը թեթևացնելու համար։ Այդ շինարարությունը ևս խոչընդոտում է մեքենաների ազատ տեղաշարժին, առաջացնելով կուտակումներ։ Կառուցվում է նոր մաքսակետ, գործող մաքսակետի պայմաններում, ինչը բերում է նրան բնականորեն, որ շինարարությունը շատ դեպքերում խոչընդոտում է մեքենաների հոսքին։ Ըստ Թանանյանի, հայկական կողմից պետք է հանդիպումներ լինեին Վրաստանի ներքին գործերի նախարարության ներկայացուցիչների հետ։ Վրաստանի պետավտոտեսուչները պետք է հերթում գտնվող հայ վարորդներին ուղեկցեին դեպի Վերին Լարսի անցակետ։ Զանգում էին տարբեր մարդիկ և մեր պատգամավորներից և այլոք, ասում էին, որ նման պայմանավորվածություններ կան, կարծես թե որ ոստիկանները պետք է շուտ փչացող դերները ինչ-որ կերպ թույլ տան, որպեսզի դուրս գան հերթից և, այսպես ասած, արտահերթ հասնեն Լարս։ Ամեն անգամ կառավարության անդամները և պատգամավորները լրագրողներին տեսնելիս հայտնում են, որ խնդիրը շուտով կլուծվի, սակայն ոչ դիվանագիտական, ոչ տնտեսական մակարդակով հանդիպումներն ու քննարկումները չեն օգնում, որ հայ վարորդները իրենց բեռները փոխադրեն առանց խոչընդոտների։ Նաիրի Մուրադյան, ժամը լրատվական։